Պարոն Հովհաննիսյան, Յուքոմ ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Գուրգեն Խաչատրյանը հայտարարությամբ հանդես եկավ, ասաց, որ ինքը նպատակահարմար չի համարում կալանավոր դառնալ։ Եվ երեկ արդեն ազգային անվտանգության ծառայությունը հայտարարեց, որ հետախուզում է հայտարարվել Գուրգեն Խաչատրյանի նկատմամբ եւ նա փաստորեն կորավ իրավապահների ուշադրությունից։ Տեղ ունեցածը ինչպես կմեկնաբանեք, սա կրկին իրավապահ մարմինների թուլության, բաց թողուման նշան էր, չգիտեմ, ոնց կգնահատեք կատարվածը։ Ես չգիտեմ, թե պրոցեսները ինչպես են կատարվում, բայց ես կարող եմ ասել դրանց արդյունքի մասին, թե դա ինչ է բերում։ Դա պետության եւ իրավապահ մարմինների, այսինքն պետության պարտադրման ինստիտուտների արժեզրկման, պրեստիժի անկման է բերում, եւ այն դեպքը ես համոզված եմ եւ դրա մասին արդեն ասել եմ եւ կրկնեմ, գավառում ինչ կատարվեց, ինչ լինում է մեր փողոցներում, հանցավորության բարձրացումը, արդեն բռնություն է կիրառում ոստիկանների հանդեպ եւ այլն, կենցաղային բռնության, դա ամեն ինչը ես առաջին հերթին կապում եմ պետության պրեստիժի անկման հետ։ Եվ սա հերթական քայլն է, որ նպաստում է այդ անկմանը, այսինքն նպաստում է անիրավության, քաոսի, բռնության, աճի։ Պետք է քննություն արվի ամեն դեպքում, թե բոլոր դեպքերում, բայց ես կարծում եմ, որ հնարավոր է, որ մենք եթե անեինք այդպիսի քննություն, պարզենք, որ բոլոր դեպքերում մի սցենար է աշխատել մարդկանց Հայաստանից դուրս գալը։ Ինձ մենակ կհետաքրքրեր մարդիկ, ով դրան նպաստում են անձամբ շահագրգռված են, այսպես նյութական կամ ջրայր շահագրգռվածությամբ, թե սա պետական քաղաքականություն է արդեն դարձել եւ մարդուն մեղադրանք է առաջադրվում եւ հնարավորություն է տրվում ճողոպել։ Որ սցենարի մասին եք խոսում։ Դե սցենարը թե ինչպես է process-ը կատարվում։ Պայմանական Արմեն Հովհաննիսյանին այսպես հայտարարել է, որ քրեական գործառույթի ինչ արարքների համար, ասեք ինչպես է ստացվում, որ ես ազատ գնում եմ օտարավակայան, իմ փաստաթղթերով երևի թե նստում եմ ինքնաթիռ, գնում եմ որ օղակների հետ եմ ես պայմանավորված, ինչ օրի վրա է պայմանավորված, այդ օղակներին ես ինչ-որ ձև շահագրգռել եմ, թե դա պետական քաղաքականություն է կամ ինչ-որ առանձին պետական ինստիտուտի ներսում քաղաքականություն է, որպեսզի Արմեն Հովհաննիսյանին պայմանական հնարավորություն տալ հեռանալ։ Այդ սցենարը մենք կարող ենք կռահել, բայց դա միայն քննությունը կարող է բացահայտել կոնկրետ դա ինչպես է կատարվում։ Բայց քննություն պետք է արվի, իսկ մենք տեսնենք նույնիսկ կամք չկա քննելու, թե դա ինչպես է իրականացվում։ Այս կոնտեքստում դիտարկենք նաև Սերժ Սարգսյանի փեսայի հայտարարությունը, նա ակնարկում է, որ կուլիսային գործարքի արդյունքում է տեղ ունենում ձեր ասած սցենարը, կուլիսային գործարքի արդյունքում է սա ակնարկեր եւ իր փորձով ինքը ասում է Վանեցյանը ինձ առաջարկել է, կարող ենք ենթադրել, նախ հավատանք թե ոչ եւ կարող ենք ենթադրել, որ շատերի հետ է նման բանակցություններ վարվել։ Ինձ թվում է, ես հակված եմ այսպես մտածելու, որ նմանատիպ խոսակցություն եղել է եւ եղել է շատերի հետ, բայց ես կարծում եմ, որ մի քիչ թերաթյուրվում է էությունը խոսակցության, պետք է փորձենք օբյեկտիվ լինել։ Երևի թե մեր իշխանությունը, որ ասել է, որ վենդետա չի լինելու, զանգվածային բաներ չի լինելու, առանց հանրության հետ քննարկելու եւ իրավապահների հետ եւ այլն, որոշել է այսպես ազատություն գնելու եւ նորմալ կենսագործունեության իրավունք գնելու ինչ-որ ինդուլգենցիա է, ես փրկագին նշանակ է, եւ հնարավոր է որ շատ եւ շատ օլիգարխների եւ կոռուպցիոներների այդպիսի առաջարկներ են արվում, որ մենք տեսնում ենք, че $30 միլիոն մտավ բյուջե, այսքան մտավ բյուջե, ասենք այսինչ գործարարը բոլոր իր աշխատողներին գրանցեց, ինչ-որ պայմաններ է իրականացվում եւ այդ մարդիկ շարունակում են ազատ ապրել, գործել եւ այլն։ Սա էլի տարբերակ է, բայց այդպիսի տարբերակը պետք է լինի թափանցիկ, պետք է լինի համընդհանուր, այսինքն հասարակությունը պիտի համոզված լինի, որ Միքայել Մինասյանին առաջարկված պայմանները Սարգիս Սարգսյանին բացարձակապես նույնն են, այսինքն չի արվում քրականություն։ Եվ կամ արդյոք հասարակությունը համաձայն է այդ պայմանների հետ, սա եւս պիտի քննարկվի ու թափանցի։ Հանրությունը պետք է կոնցեպտին համաձայնություն տա եւ պետք է դետալներին տեղյակ լինի,
Եվ պետք է պայմանները լինեն բոլորի համար հավասար։ Եվ ամենակարևորը, եթե մարդ գործել է ծանր քրեական հանցանքներ, ես նույնիսկ նկատի չունեմ կոռուպցիան, ես նկատի ունեմ անհատի հանդեպ, պետության հանդեպ ծանր հանցագործություն է։ Եվ կասկած կա նույնիսկ, եւ դեռ քննություն է գնում, ապա այդ առաջարկը պետք է սառեցվի, մինչև քննությունը վերջանա, բարձր այս մարդը մեղավոր է, մեղավոր չէ եւ այլն, նոր այդ առաջարկը ուժի մեջ մտնել, որովհետեւ եթե ես պարոն Մինասյանին նկատի չունեմ, որովհետեւ չունեմ դրել, ասենք Սիմոն Սիմոնյանը, ասենք չգիտեմ ինչ որ մահվան պատճառ է դարձել ինչ որ մեկի էս 10 տարվա մեջ ինչ ասես չի եղել 10 տարի առաջվա մեջ արդյոք մենք համաձայն ենք որ նա ինչ որ գումար վճարի եւ շարունակի ընտանիքը զոհի համաձայն կլիներ դրա համար ես կարծում եմ որ այս ամեն ինչը եթե լիներ թափանցիկ եւ այդ կոնցեպտը հենց սկզբում հրապարակվեր 18 թվականի ընտրությունների նախորդին ապա քննադատներ կլինեին այսօր կան, բայց այսպեսի վերաբերմունք չէ լինի, կասեն դες մարդիկ ասել են, անում են, քվենստա, ասեցին, քվենստացան, արեցին, հիմա սա իհարկե մի շփոթ տպավորություն է թողում, եւ կոնցեպտուալ տեսակետից ես ասեմ, որ քանի Հայաստանում կա օլիգարխիա, ամենևին ձախ Հայաստանի մարդ չեմ, սոցիալիստ չեմ, հավասարար չեմ, բայց ասեմ, որ քանի Հայաստանում կա օլիգարխիա, այն էլ նախորդ ռեժիմների օրոք ձևավորված եւ պետության բռնազավթման արդյունքում իրենց հարստությունների մեծ մասը վաստակած օլիգարխիա, մենք երբեք չենք ունենա ոչ ազատ ընտրություններ, ոչ քաղաքացիական իրավահավասարություն, ոչ մամուլի իրական ազատություն եւ այլն շատ բաներ, որովհետեւ երբ որ մի մարդ ունի 1 միլիարդ դոլար իսկ քաղաքացիների 90%-ի ընտանեկան եկամուտը ասենք $1000 չի հասնում ամսական ասել որ նրանք հավասար պայմաններում կարող են ժողովրդավարական կարգեր ստեղծել եւ ազգային պետություն դա մեղմ ասած ռոմանտիզմ է ես դրան բնականաբար չեմ հավատում եւ այստեղ ինչ-որ բան պետք է մտածել վերջ Պարոն Հովհաննիսյան, Նիկոլ Փաշինյանը կասի կամ կրկնի, որ այո համակարգում մարդիկ են եղել, որոնց շանսեր են տրվել ու այդ շանսերը չեն օգտագործվել, կասի, որ մարդիկ չարաշահել են Թավիշը, կասի, որ Սերժի մնացորդները դեռ համակարգում են մնացել եւ տեղի ունեցած բաց թողումների, այսպես ասեմ, բաց թողումների մեջ կմեղադրի Թավիշը չարաշահողներին Որքան կարող է նա խոսել այդ մասին։ Խնդիր չի։ Դա էլ կարող է ժամանակավոր լուծում լինել, հա, եթե մի քիչ այսպես ցինիկ լինենք, դա էլ լուծում կլիներ, եթե ինչ-որ մեր սոցիալիստային ինչ-որ մի պարոնի կամ 5 պարոնների, ասեն այ սրանք են բաց թողել այդ բոլորին։ Այո։ Գիտեն, այ իրենք են մեղավոր, բայց իրանք նույնիսկ այդ փոցը չեն անում։ Դա նշանակում է, որ այդ փաստորեն դա նորմալ երևույթ է։ Այսինքն նույնիսկ ոչ ոքի ներադրանք չի ոչ իրենք են փորձում արտահայտել, ոչ փորձում են ինչ-որ մեկի վրա այդ մեղադրանքը բարթել, ոչ գտնել իրական մեղավորին, նշանակում է սա ինչ-որ այլ մեխանիզմ է աշխատում եւ իրաց համար սա նորմալ է, որ մարդիկ գնում են։ Սա թե ինչի է նորմալ եւ այլն, սա է հետաքրքիր, սա կարելի է մտածել այդ ուղղությամբ, բայց ինքը փաստը շատ մտահոգիչ է։ Ես Սա հազվագիտ դեպքերից է, երբ ուրախ կլինի խապված լինի։ Ցույց տային, ասային, այս սրանք են մեղավոր, ասի հալել են իրենք են։ Բայց նույնիսկ չեն փորձում խապել, որտեղ երևի կարծում եմ, դա նորմալ է, որ այդ մարդիկ կարող էին 1 օր առաջ տեղյակ լինելով ամեն ինչից հանկարծ բոլորը Հայաստանից դուրս գան։ Լավ, պարոն Հովհաննիսյան, անդրադառնանք նաև վարչապետի խոսնակի հայտարարությանը, օրեր առաջ արված հայտարարությանը, նա նշում էր, որ տարբեր շփումների ընթացքում, պաշտոնյաների հետ տարբեր շփումների ընթացքում Խաչատրյանը, նրա պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանը, նրա ընտանիքի անդամները եւ այլն, այսպես տարբեր պաշտոնյաների հետ նախաձեռնած շփումների ընթացքում պատրաստակամություն են հայտնել վերադարձնել իրենց թալանածը, վերականգնել պետությանը պատճառված վնասը։ Այստեղ արդյոք հարցեր չեն առաջանում, ինչ պաշտոնյաների հետ են տեղ ունեցել բանակցություններ, ինչու են տեղ ունեցել։ Մի մեխանիզմը, ինչ որ Միքայել Մինասյանն է պատմում, նմանատիպ մի բան։ Մամկավը Վանեցյանը չի խոսել,
Պետրոսյանն է խոսել, դա չի խնդիր։ Այսինքն սա նորմալ պրակտիկա է ձևավորվել է սեր Դա իրենց դա պրակտիկա է, իրենք առանց մեր հետ խորհրդակցելու, նորից եմ ասում, առանց հասարակության հետ համաձայնեցնելու այդ մեխանիզմը այն կիրառում է, եւ կիրառել է նաեւ պարոն Խաչատրյանի հետ, այստեղ ես պիտի առանձնացնեմ պարոն Խաչատրյանին, որովհետեւ ես համոզված եմ, որ բացի անձնական Քոչարյանի կլանից եւ Սերժ Սարգսյանի անձնական կլանից հետո դա ամենացայտուն օրինակն է օլիգարխիայի եւ օլիգարխի կլանի եւ օլիգարխիայի կողմից պետության բռնազավթման։ Եվ պարոն Խաչատրյանը ոչ միայն իր ֆինանսական այսպես դեպքում չտեղավորվող հնարավորություններով եւ հարստություններով, այլ նաեւ որ նա դուք հասկանում եք ինչ է նշանակում միլիարդատիրոջը դոլարային նշանակել պետի ղեկավար։ Դուք պատկեր որտեղ է դա հնարավոր։ Ուրեմն բանալ որ արվեստի նշանակեն, ասենք բանի, հա, թռչնաբուծարանի տնօրեն, մոտավորապես այդպեսի բաներ։ Այսինքն հենց պետը դրա համար գույություն ունի, որը ստիպի այդ Խաչատրյաններին հարկ վճարել։ Սա մեկ։ Երկրորդը մարդը պաշտոնյա է դարձել եւ այդ ընթացքում ես նույնիսկ մեխանիզմների մեջ չեմ քննարկում։ Մի քանի անգամ ավելի հարուստ է դարձել, քան ինքը պաշտոնյա դա արդեն լուրջ խնդիր է։ Եվ երկրորդը հատկապես Սերժ Սարգսյանի, բայց դա Քոչարյանին է երևի վերաբերվում, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, որոնք էլ ասացվեց։ Պետության բռնության եւ վարչակարգի բռնության հիմնական գործիքներից էր։ Եթե ոմակ օֆիցիալ սովետականությունը, մենք սովետահայերս կակբից այդքան չէինք վախենում, ինչքան օբերքեսեսից, այսինքն ամենասարսափելի մարմինը Հայաստանում, որ սարսափ էր տարածում, դա օբերքեսեսն էր, այսինքն Ուկրաինայում կակբից էին վախենում, մենք պետը դա Սերժ Սարգսյանի ռեժիմի օբերքեսեսն էր, որը տերորիստական ընդհանուր մեթոդներով ստիպում էր հնազանդ լինել ռեժիմին, մասնակցել կոռուպցիոն բուրգի ժամանակին վճարել այդ ինչն պետք է եւ այլն ոչնչացնում էր կլանի, ասենք Խաչատրյանի կլանի, Սերժ Սարգսյանի, Քոչարյանի կլանի մրցակիցներին տնտեսական պարզապես ծնկի իջեցնում եւ միտումնաբար ոչնչացնում էր միջին խավը, որտեղ միջին խավը դա Սերժ Սարգսյանը, Տիգրան Սարգսյանը դիտարկում էին որպես ռեժիմի գլխավոր օբյեկտիվ թշնամիներ։ Այս մարդը իմ համար սիմվոլներից է Սերժ Սարգսյանի վարչակարգի, այն դերով հանդերձ, որ ինքը կատարել է։ Իսկ, այսպես ասած, արյան եւ արդյունքների հետքով ես կարող եմ միայն մի Իրան Պողոսյան էր օֆշորի սկանդալի գիզակետում գտնվող։ Հա, որովհետեւ դու պատկի ասեք, քանի տներ են խլվել, ունեցվածք է խլվել, փոքր երեխաները ողբերգությունները, փոքր երեխան, ես այդպեսի բարեկամներ ծանոթներ ունեմ, ես գիտեմ թե դա ինչ է։ Եվ սա փոխկապակցված համակարգ է, հարկային գործ է հարուցում, իբր թե ասեք հարկային պարտքերի բան, հետո գնում է դատարան, հետո գնում է դահրկը եւ մարդկանց 100,000-ով Հայաստանից բռնդել են պարզապես։ Հետույքներին քացող տալով բռնդել են։ Հիմա մենք ասում ենք արիտում եւ այլն, այդ մարդի 2 սերունդ, դեռ 3 սերունդ պահելու են այդ վախը եւ ատելությունը հայկական պետության հանդեպ, որը այդպես իրենց հետ վարվել։ Եվ ինձ ես դատավոր չեմ, դատախազ չեմ, քննիչ չեմ, բայց որպես քաղաքացի, երբ որ ես անունը նույնիսկ լսում եմ այդ Խաչատրյանին, ինձ համար դա թշնամական Հայաստանի Հանրապետության, համաքաղաքացիական ազգային պետության ամենաակտիվ եւ ամենավտանգավոր թշնամիների շարքում։ Միքայել Միրասյանին ես կգնահատեի որպես Սերժ Սարգսյանի կլանի ինչ-որ մի հատված, հա, ինչ-որ ֆրակցիա է, դա էլ շատ ամենավտանգավոր կլաններից մեկն է։ Եվ իհարկե այս ամեն ինչը մենք բոլորս պիտի հասկանանք։ Պարոն Հովհաննիսյան, իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչները կարող են ասել, որ մենք լեգիտիմություն ունենք բավարար, ստացել ենք գործելու հնարավորություն ու լեգիտիմություն, ստացել ենք մանդատ ժողովրդից եւ այո, մենք կարող ենք, ասենք, փնտրել ճանապարհներ խնդիրները հանգուցալուծելու, այդ թվում, ասենք,
գումար պահանջել, գործարք անել, չգիտեմ, ինչ որ մի կերպ իրենց պատկերացրած ձևով լուծել խնդիրը։ Նման մանդատ ուներ կուլիսային բանակցության գնալ գործող թիմը։ Ընդհանրապես մենք խոսում ենք ներկայացական իշխանության էությունից։ Ներկայացական իշխանությունը այո, նա ունի այնպիսի մանդատ, որ իրեն հնարավորություն է տալիս ոչ ամեն ինչ է գրվում նախընտրական ծրագրում կամ մանրամասն կառավարել երկիրը։ Բայց քանի որ այս իշխանության 70%-ը դա հեղափոխության 70%-ն է, դա հեղափոխական փոփոխությունների 70%-ն է, ապա ամենևին պետք չէ ծրագրում գրել թե ասֆալտը ոնց են գցելու կամ ինչպես է մինիստրություն կառուցվածք ինչպես է լինելու, դա իսկապես դա իրենց կառավարման խնդիր է, մենեջմենտի խնդիր է։ Բայց ինչպես պիտի մենք հին Հայաստանից, Սերժ Սարգսյանի Հայաստանից կոպիտ ասած, երկիրը վերածենք նոր Հայաստանի, դա կներեք մանդատի խնդիր է, այսպես իմպերատիվ մանդատի խնդիր է, այսինքն ժողովուրդը պետք է իմանա թե ինչ կանք եւ ինչպես են ուժիշ բան դառնալու։ Երբ որ կպերն ինչ որ ընտրություններին կպարտվի եւ այլն կհեռանա, նա պիտի հաշվի տվություն դա ասի Ժորժ ջան, ես խոսք էի, չէ՞ տվել։ Սա անել, տեսեք մենք ինչ Հայաստան ունենք, ասենք այս դիսկուսիաները այսպես էին, ոստիկանությունը այսպեսիններ, հիմա տեսեք ինչ ոստիկանություն ունենք, բանակը այսպես էր, տեսեք ինչ բանակ ունենք, սոցիալական կառուցվածքի հիշում եք ոնց էր, մեքենաները, բաները, տերորը, դրանց ծղաների սանձարձակությունը եւ այդ ահռելի տարբերությունը սոցիալական հնարավորությունների եւ եկամուտների հիշում եք, մեր Եվրոպա այդպես չի, մեր մոտ բավական ներմացրել ենք դա եւ այլն կամ լուծել ենք այդ խնդիրը։ Դրա համար նրանք այդ հարցերը պիտի քննարկեին, բայց քանի որ ընտրությունները ինչ որ չափով վերածվեցին բան, այսպես միապետի ընտրության, Նիկոլ Փաշինյան միապետի ընտրության, որին մենք վստահում ենք, վստահության մանդատ են տալիս։ Հիմա ընտրողը Նիկոլ Փաշինյանի տեսնում է դրա հետևանքները։ Ես հուսով եմ, որ սա դրական դաս կլինի, որ հաջորդ անգամ որևէ քաղաքական գործ չի Նիկոլ Փաշինյան լինի, ով ուզում է լինի, նմանատիպ մանդատ չի տրվելու, այլ հստակ պահանջվելու է, որ ընդհանուր գծերով մարդը բացատրի, թե ինչպեսի Հայաստան է ստանում եւ ինչպեսի Հայաստանը 5 տարի հետո վերադարձնելու, այսպես ասած, հաջորդին, կամ եթե իրեն վերընտրել ինքը կմնա, բայց ներկայացնելու ժողովրդին։ Այսպեսի բան ես չեմ տեսնում ցավոք։ Նիկոլ Փաշինյանը պետք է արդյոք անդրադառնա ու բացատրի Վանեցյանին ինչու է գործուղել, եթե գործուղել, այսինքն պիտի անդրադառնա, այս հարցում եւս տարակարծություններ կան, ոմանք նշում են չպիտի անդրադառնա Նիկոլ Փաշինյանը, դա անհեթեթ հայտարարություն էր, ոնց կարող էր ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենը իր անունից գնար ու նման բանակցություն վարեր, պիտի խոսի։ Քաղաքական պայքարի սրությունը եւ Միքայել Մինասյանի խնդրը, եւ թե ով այդ մարդը ինչ նպատակներ ունի, ես կհասկանայի, եթե ինքը լայվ չմտներ եւ չբացատրեր։ Ես դա կարող եմ։ Բայց սա կարելի ավելի արժանապատիվ լուծում տալիս ամեն ինչի։ Նա կարող է կներեք այլ ձև հանդես գա, ժողովուրդ ջան, այս խնդիրը տեսնում եք կա, մենք ունենք այդ միլիարդներ գողացած, ունենք այդ օլիգարխիան եւ այլն։ Եկեք այս խնդիրը այսպես լուծենք, ինչ է կարծում, կարծիքներ լսել, այսինքն այնիշ չարվել մի քանի տարի առաջ, հնարավոր է անել այսօր, եւ արդեն կոնկրետ այդ Վանեցյանի խնդրին անդրադառնալու կարիք չի լինի եւ բավական արժանապատիվ դուրս կգա կառավարությունը այս ամեն ինչից։ Բայց ես ոչ դրան եմ հավատում, անկեղծ ասած, ոչ էլ ձեր ասածիդ եմ հավատում, ես կարծեմ ոչ նա է արվելու, ոչ նա է արվելու, ելի մեծ խոսելու են, ասենք թե բան, գազի բանը թե ոնց պիտի վճարենք, կամ էլեկտրականությունը ոնց պիտի վճարենք, որ այդ խնդիրը լուծվել է, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Սա մի քիչ քաղաքական արիություն է պահանջում, էլ այսպեսի մոտեցումը, որը երևի թե չենք կարող պահանջել բոլորից, ոչ բոլորը դա կունենան։ Այդ ընթացքում նախկինները վերադասավորվում են, ուժեղանում են, պատասխան հակահարված են հասցնում, այս դեպքում ինչ սպասել այս։ Շատ կարևոր բան եք ասում։ Այն որ ԿՊ-ն երբեք էլ 70%-ն չի ստանալու, դա պարզ է, որ սա եթե խոսքը ազատ ընտրությունների մասին է, երբեք որևէ քաղաքական ուժ Հայաստանում 70% չի ստանալու։ Սա
Սա մի անգամ եղավ եւ բազը որը չուտի։ Ուզում եք ասել այսօր չի ստանալու։ Այսօր միանշանակ չի ստանալու, կարող եք վաղ ընտրություններ հասկացնել, հա, բայց դա բնական է, չեմ ասում, բայց ինչի չեք ստանալու, ոչ ոք չէր ստանալու, ով էլ չէր ստանալու։ Հիմա բայց խնդիր է, ասենք, պայմանական թիվ ասենք, 45 լավ, պայմանական թիվ է, 45% կստանայինք այսօր։ Ինչքան է 70-45 տարբերություն, 25%, չէ՞։ Այդ 25%-ի ճակատագիրը բնականաբար բոլոր քաղաքական խաղացողներին հետաքրքրում է, չէ՞, 25%-ն է լինել։ Եվ օլիգարխիան հենվելով իր ահռելի ֆինանսական հնարավորությունների, կազմակերպվածության, արտաքին կապերի, ես նկատի ունեմ Հայաստանից դուրս, եւ արտաքին աջակցության, եւ այլն գործոնների, այսպես կոչված կլիենտելայի, այսինքն ամեն օլիգարխ ունի հազարավոր ընտանիքներ, որոնք իրենից կախված են, աշխատանք է տվել, այս է տվել, օգնել է, վիրահատություն է երեխայի ֆինանսավորել, հազար ու հարցեր կան։ Եվ այդ մարդիկ բնականորեն կարծում են, որ այդ 25%-ը իրենց գրպանում է, իրենք պետք է վերցնել եւ իրենք հայրամուտ ունեն, ու մնացել են ավել պետք է վերցնել, որովհետեւ կան նաեւ 30% քաղաքացի, որոնք չեն քվեարկել, չէ՞, քայլով։ Եվ այդ պայքարը գնում է եւ ես վախենում եմ ոչ թե իրենցից անկեղծ ասած, որովհետեւ օլիգարխիայի հանդեպ ալերգիան դեռ ժողովրդի մոտ պարկասով չի հաղթահարվել եւ այդ ապելությունը բան առողջ մերժումը կա։ Խնդիրն այն է, որ արդյոք այսպեսի գայթակղություն չկա կառավարող շրջանակի, որ ավելի լավ արեք մեր մեջ կիսենք, որովհետեւ նոր խաղացողներ թույլ չտանք, նոր քաղաքական կուսակցությունների, նոր քաղաքական ուժերը բան եւ այլն, դեռ պետք է լինեն եւ այլն, մենք իբր թե հեղափոխություն ունենք, իրենք իբր թե հակահեղափոխություն ունեն, կամ իսկապես հակահեղափոխություն են, եւ մենք դաշտի մեր մեջ բաժանենք։ Եվ Արցախի ընտրությունները ինձ շատ բան վերանայեցի ես իմ Հայաստանի մեջ, ես համոզված եմ, որ իշխող կառավարող շրջանակը ինչ-որ շահերից ելնելով պատրաստ է շատ հանգիստ համագործակցել օլիգարխիայի հետ եւ շատ հանգիստ պայմանավորվածությունների գալ առանց խղճի խայթի, առանց ես որ պարոն Փաշինյանը շնորհավորում էր եւ որ ասում էր որ նորմալ ընտրություններ են պետավարել, ես որևէ խնդիր, ինչպես ասեմ, խղճի, այսպես ինչ-որ վատ վիճակում հայտնվելու չնկատեցի, շատ հանգիստ, շատ այսպես առույգ, սա խոսում է դրա մասին, որ իրենք հոգեբանորեն եւ աշխարհայացքային առումով պատրաստ են այդպիսի կոմպրոմիսների։ Եթե իմ քայլը եւ այդ օլիգարխիկ հակահեղափոխական ուժերը պայմանավորվեն իրար մեջ, ինչի շանսը կա, չի ասի թե շատ բարձր է այս բանը, բայց կա։ Դա արդեն Հայաստանի Հանրապետության համար կունենա ճակատագրական հետևանք։ Նույնիսկ եթե պարոն Փաշինյանը մնա վարչապետ, ֆորմալ իմ քայլը լինի, ասենք, կոալիցիայի ամենախոշոր կուսակցություն, բայց դա լրիվ այլ կառավարում է լինելու, այլ արժեքներով, այդ ընտրությունները ինչքան են, քանի շաբաթ է անցել են Արցախում, այնտեղ դեռ իլյումինատներ եւ սորոսականներ են բռնում եւ այլն։ Այդ պատկերացրիք, չէ, աշխարհայացքը եւ այդ 21-րդ դարին անհարիր ինչ-որ նեանդերթալական ինչ-որ բաները եւ դուք պատկերացրեք, եթե այս կառավարությունների բոլոր թերություններով եւ դրական կողմերով սիմբիոտիկ բնույթ կրի այդ օլիգարխիկ արժեքների հետ։ Դա մի ծանր երևույթ կարող է։